Ահա այսպիսի տեսք ունի Banants ակումբի մարզաբազան թռչունի դիտակետից։ Մարզահամալիրում տեղակայված են 4 մեծ և 4 փոքր խաղադաշտեր։ Մեծ խաղադաշտերից 2-ը իսկ փոքր խաղադաշտերից 1-ն ունեն արհեստական խոտածածկ։ Ներկայումս վերանորոգման աշխատանքներ են ընթանում 4860 նստատեղ ունեցող Banants մարզադաշտում։ Ամբողջովին փոխվում է խոտածածկը, տեղադրվելու է լուսավորության համակարգ։ Ցանկանալով ծանոթանալ մարզադաշտի վերակառուցման աշխատանքներին և Banants-ի ենթակառուցվածքներին, այցելեցինք ակումբի մարզաբազա, որտեղ զրուցեցինք նաև Banants-ի նախագահ Հրաչ Աղաբեկյանի հետ, ով պատմեց շինարարական աշխատանքների ընթացքի և Երևանյան թիմի ծրագրերի մասին։ Պարոն Աղաբեկյան, տեսնում ենք, որ մեծ բարեփոխումներ են կատարվում Banants մարզադաշտում։ Խնդրեմ պատմեք ընդհանուր աշխատանքների ընթացքի, նոր խոտածածկի և այլ ծրագրերի մասին, որոնք կապված են Banants մարզադաշտի հետ։ Ընդհանուր առմամբ ծրագիրը այն է, որ ուզում ենք այս երկրորդ մրցափուլը սկսելուց արդեն ավելի ներկայանալի տեսք ունենանք խոտածածկի հետ կապված, փոխում ենք մեր հին խոտածածկը, այսպես ասած, որ արդեն երկար տարիների խոտածածկ է, փոխարինում ենք ուղղակի ավելի նորով, ու ամենակարևորը համապատասխան հիմք ենք ստեղծում, որպեսզի ջրահեռացման համակարգը կարողանանք ապահովենք ու հիմնովի, այսպես ասած, դրենաժային համակարգ ենք կառուցում, որը համապատասխան կլինի տենց լրիվ եվրոպական մարզադաշտերին։ Պլանավորում ենք նաև, որպեսզի արդեն մարտ ամսից ունենանք լուսավորություն նաև, ինչն էլ արդեն իր հերթին կբերի ավելի հարմարավետ պայմաններ, թե այն մարդկանց, ովքեր ֆուտբոլ են խաղում, ֆուտբոլիստները, թե երկրպագունները, ովքեր կգան ու կցանկանան երկրպագեն իրենց թիմին, մեր երկրպագունների մասին, այսինքն խոսք, ինչպես նաև ֆուտբոլիստները, որպեսի ավելի ամառային գրաֆիկի, խիտ գրաֆիկի շրջանակներում կարողանանք մեր հանդիպումներն անցկացնենք ավելի ուժամին, ու որպեսի ֆուտբոլիստները ֆուտբոլ խաղալուց հաճույք ստանան, էլի ոչ թե շոքին, այլ ավելի հարմարավետ պայմաններում, այս պարագայում ունենալով համապատասխան լուսավորությունը, որ մենք ենք պլանավորում, մենք կարանք մինչև Եվրոլիգայի փլեյոֆ անգամ ընդունել մեր մարզադաշտում և Չեմպիոնների լիգա մինչև արդեն երրորդ կվալիֆիկացիոնի ռաունդում կարողանանք ընդունենք դրանային հանդիպումներ։ Մրցաշրջանի մեկնարկում մարզական փոփոխություն կատարեցիք և թիմի ղեկը վստահեցիք Իլշադ Ֆայզուլինին, արդյունքում առաջնության առաջին հատվածը ավարտեցիք երկրորդ հորիզոնականում, ինչպես կգնահատեք ռուս մասնագետի աշխատանքը։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ դեռ մի քիչ վաղ է գնահատականներ կատարելը, քանի որ առասարակ գնահատականը տրվում է արդյունքով, արդյունքն էլ որոշվում է մրցաշրջանը ավարտելուն պես, բայց ընդհանուր առմամբ դրական տենդենց կա դեպի լավը, այսինքն անկախ արդյունքները, թե որ օրինակ այնտեղ 4 միավորի տարբերություն կա առաջի հորիզոնական գտնվող առաջկերտից, բայց ընդհանուր առմամբ խաղային առումով զուտ կա ինչ-որ փոփոխություն, ճիշտ մի քանի ամիս է դեռ ինքը գլխավորում է թիմը, մենք ունենանք ուսումնամարզական հավաք փետրվար ամսին, որից հետո ինձ թվում է ավելի ու ավելի աճ պետք է նկատվի թիմի խաղում։ Համաձայն եք այն կարծիքի հետ, որ առաջնության խաղամակարդակը բարձրացել է այս մրցաշրջանում։ Համատեկաներ տանելով ուղղակի վերջին 2-3 տարվա առաջնություններին, որին ես ավելի շատ եմ ծանոթ, քան մինչև չեմ կարող համատել, 2-3 տարվա համատական կարգով հետաքրքրությունը միանշանակ ավելացել է այն առումով, որ ավելացել են նոր թիմեր, միանշանակ նոր թիմերի ավելանալով էլ մեր առաջնությունը ավելի ներկայանելու հետաքրքիր է դառնում առասարակ, քան 6 թիմանոց առաջնությունը, քան 9 թիմանոց։ Այն պայմանները, այն ենթակառուցվածքները, որ ունենք մենք մեր հայկական ֆուտբոլում, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի, որ 19-20 մրցաշրջան են, մասնակցեն համենայն դեպս 10 թիմ, ոչ թե 12-ը, օրինակ, որ քննարկումներ կա, որ 12-ի մասով, իմ կարծիքը, որ 10 թիմից սկսելը ճիշտ է, որովհետև մենք ունենք ենթակառուցվածքների պրոբլեմ, որպեսզի բոլոր թիմերը կարողանան ապահովեն այդ մրցունակությունն ու համապատասխան պայմանները իրենց խաղերն անցկացնելու համար։ Սպորտային առումով լինի, այսինքն մրցակցություն լինելու դեպքում, ամենայն դեպս իմ կարծիքն է, որ պետք է վերջի տեղը գրաված թիմը դուրս գա առաջի լիգա, որպեսզի այդ կոնկուրենցիան պահպանվի, դա էլ ոչ քիչ կարևոր հանգամանք։ Խոսեցիք նախապատրաստական ծրագրերի մասին, ինչպիսին են նրանք Banants-ի համար գալիք ձմռանը։ Նախապատրաստական աշխատանքները առասարակ սկսելու ենք, հավաքը պլանավորում ենք հունվարի 10-ից սկսել մարզումները մեր բազայում, իսկ հետևարի 4-ից մինչև 18-ը պլանավորում ենք մեկնել Անտալիա, որտեղ հիմնականում կլինի խաղային հավաք, այսինքն հնարավորություն կունենանք իշքան հնարավոր է շատ խաղեր անցկացնել, որտեղ կլինեն մոտ թվով 6-7 հանդիպումներ ցանկալի ուժեղ մրցակիցների հետ, որպեսզի հասկանանք մեր խաղամակարդակը ու այդ պարագայում ավելի լավ պատրաստվենք մեր այս մրցաշրջանին։
Նայելով բարձրագույն խմբի առաջնության մրցաշարային աղյուսակին, կարելի է կարծիք հայտնել, որ շատ թեժ պայքար է սպասվում արդեն Գառնանը. Ինչպիսի սելեկցիոն աշխատանք է պատրաստում Բանանցը, կազմի փոփոխություններ արդյոք կլինեն և թիմը մտադիր է ուժեղացնել կազմը թե ոչ? Կլինեն որոշ ֆուտբոլիստներ, ովքեր, այսպես ասած, կփոխարինվեն ինչ-որ նոր ֆուտբոլիստներով, որոնք ավելի տեմպո, ավելի ինտենսիվություն կտան թե մեր խաղին հարասարակ ու իրանց հետ կարելի լինի ինչ-որ միտեղ ավելի առաջ քայլանել։ Դա նորմալ պրոցես է, այսպես ասած, եթե ուզում ենք մի քայլ առաջանանք, իհարկե պետք է լինեն որոշ փոփոխություններ, որոնց մասին մոտակա ժամանակներս արդեն երևի թե տեղակ կպահենք հանրության։ Բանանցի նախագահի հետ զրույցից հետո շրջեցինք ակումբի մարզաբազայով։ Բացի մարզումային խաղադաշտերից ակումբն ունի նաև արհեստական խոտածածկով փակ մարզադահլիճ, որը չնայած խաղադաշտի փոքր չափսերին, հնարավորություն է տալիս մարզումներ անցկացնել անգամ ամենաանբարեն նպաստ եղանակային պայմանների պարագայում։ Եռահարկ մասնաշենքի տարածքում գտնվում են հանդերձարանները, փակ և բաց լողավազանները, սաունայով, ջակուզիով և մերսման սրահներով հագեցած վերականգնողական կենտրոնը, մարզասրահը, բժշկական սենյակը, գրասենյակները, ֆուտբոլիստների հանգստի սենյակները, հյուրանոցային համարները և ճաշարանը։ Բանանց մարզահամալիրում գործում է նաև փոքրիկ սրճարան։ Եթերում կորներն է։